հիմա զրուցենք նաև Անդրանիկ Թևանյանի հետ քիչ առաջ, այսինքն մի ժամ առաջ, այստեղ է բերվել ձեր աջակիցը, գնահատական էր հնչել Մայր Հայաստանի կողմից, որ դա պարզապես առևանգում է տեղի ունեցել, այս իրավիճակի վերաբերյալ ինչ կարող եք ասել։ Առևանգման փաստը արձանագրված է, քանի որ մենք չենք իմացել, թե ովքեր են տապալել գետնին հայտնի բլոգերին եւ ինչ են արել, որողությամբ են տարել, միայն հետո ենք բարձել, որ փաստորեն բերել են ոստիկանություն։ Սա իշխանությունների եւ անձամբ Նիկոլ Փաշինյանի կողմից դրսեւորվող հերթական ճղճիմ քայլն է, ընտրությունների վրա ազդելու փորձ, վախի մթնոլորտ ստեղծելու փորձ, բայց իրենք ուղղակի լավ չեն պատկերացնում, որ սա այն թիմը չի, որ այդպիսի գործողություններից ընկրկի կամ ինչ-որ գործելավոճ փոխի։ Դրանից առաջ, եթե հիշում եք, տեղեկություններ տարածվեցին այն մասին, որ գործեր են կարել ցուցակը գլխավորողների նկատմամբ եւ զարմանալու բան չկա ուղղակի, հիմա մենք փորձում ենք բարձել, ես քիչ առաջ եկա, փորձենք բարձել հասկանալ, թե ինչ մեղադրանք են առաջադրում կամ ինչու են այդպես վարվել, որովհետեւ քաղաքացիական հագուստով փաստորեն գործնականում առևանգում է տեղ ունեցել, այսինքն որ պահանջներ են ներկայացրել, որ ինչ-որ բան են արել, իմ ունեցած տեղեկություններով ընկերու հետ է եղել կանգնած, ծանոթի կամ մի խոսքով աղջկա հետ է եղել կանգնած եւ առանց խոսքի այդպիսի բռնություն են կիրառել, որը նաեւ քստանելի դրսեւորում է վարքագծի։ Իսկ ինքը կարող էր օրինակ դիմադրություն ցույց տալ, թե եթե անգամ դիմադրություն ցույց տար, պիտի համոզված լիներ, որ օրինակ օրենքի պահանջ է իրեն ներկայացվում, բայց անձիկ քաղաքացիական հագուստով են եղել, իրավիճակը հասկանալի չի եղել։ Թե տվյալ դեպքում մարդը ինչ իմանա ով էր իր վրա հարձակվում, ենթադրենք կարող է դիմադրությունը ցույց տալ, չիմանալով թե ովքեր են, որովհետև եթե փողոցում կանգնած մայթի վրա կանգնած գալիս հարձակվում են իր վրա, ինքը ինչ պետք է մտածի, պետք է։ Նաև ձեր ցուցակը վաղար շաբաթում ցուցակը գլխավորողների վերաբերյալ գործեր կան, նշում են, որ տարբեր համայնքներում ղեկավար պաշտոն են զբաղեցրել, համայնքապետ են եղել եւ բյուջեի գումարներն են մսխել, դրա հաշվին հարստացել են, հողեր են օտարել, այս մեղադրանքներին առնչվող ինչ կարող եք ասել։ Դրանք դատարկախոսություններ են, դրանք զրպարտանքներ են, դրանք բամբասանքներ են, դա գործ կարել է։ Մենք կոնկրետ հիմա մեղադրանքն էլ չգիտենք ինչ են առաջադրում, բայց եթե թվերի մեջ են ուզում խորանալ եւ իրենց քուջուճ անելուն ինչ որ արդյունք են ուզում տալ, ես արդեն բազմիցս ասել եմ, որ հուշում եմ իրենց, երբ որ Դավիթ Կարապետյանը ընդունել է բյուջեն Ծաղկունք համայնքում -37 միլիոն է եղել, երբ որ հանձնել է 21 թվականին եղել է +38 միլիոն դրամ։ Գրիշա Հարությունյանը 86,000 դրամով է ընդունել բյուջեն, այսինքն բյուջեի մնացորդը համայնքում, Դողս համայնքում եղել է 86,000 դրամ, երբ որ հանձնել է հրաժարական է տվել իր պաշտոնից 7 միլիոն դրամի կարգի գումար է եղել։ Իսկ անշարժ գույքերի քանակի ավելացում է տարիների ընթացքում, որովհետև սա են փորձում տարածել նաև այսպես կոչված լրատվական հարթակներով։ Դրանք դատարկախոսություններ են 21 թվականից հետո կոնկրետ Գրիշա Հարությունյանը բիզնեսով է զբաղվել, այդ ամեն ինչը հայտարարագրված է, այդտեղ թաքցնելու բան չկա։ Եվ եթե խնդիր լիներ, այս 7 տարվա մեջ կլիներ։ Հենց առաջադրվեցին տեխնացու այն էլ ընդդիմադիր կարգավիճակով միանգամից հարձակվեցին իրենց վրա, սա դասական գործ կարել են նշանակում եւ այդ ոնց է լինում, որ ընդդիմադիր բոլոր համայնքապետերի կամ համայնքապետի տեխնացուների դեմ իրենք գործեր են կարում, բայց իրենց տեխնացուներին նորանում են։ Ընդ որում իրանցը բացահայտված թալան է, օրինակ կլինի Երևանի անիֆը կամ այլ համայնքներում նրանց գործելակերպը կամ Երևանի վարչական շրջանների ղեկավարների հետ կապված նրանց վարքագիծը, այդ ամեն ինչը անտեսվում է ու հանկարծ ընդդիմադիրների վրա ինչ-որ բան են հայտնաբերում։ Սա ակնհայտ քաղաքական հետապնդում է, մենք ուրիշ բան չենք տեսնում այդտեղ, բայց կարծում ենք, որ վաղաշաբաթցիները իրենց քաղաքական ապտակը քվեախցիկում կհասցնեն այս իշխանություններին։ Իսկ հնարավոր համարում եք, որ իշխանությունը գնա հետընտրական դաշինքի նաև ճանապարհով, օրինակ Հանրապետություն կուսակցության տեխնացուի հետ,
մյուս դեպքում ազատ դեմոկրատների տեխնացուի հետ հնարավոր համարում եք, որ այդ սցենարով եւ նաեւ վարչական ռեսուրսի կիրառման արդյունքում կարողանան այնուամենայնիվ այստեղ հաջողություն ունենալ։ Նախ այդ ձեր նշած երկու ուժերը պետք է կարողանան հաղթահարել բարիերը, որ 4%-ը պետք է կարողանան հաղթահարել, որ նոր խոսենք նրանց հնարավոր համագործակցության մասին։ Այն որ հանրապետությունը կցորդն է, դա մենք Երևանում էլ ենք տեսել, այլ մարզերում էլ ենք տեսել։ Մեծ հաշվով մեր հետազոտությունները եւ մեր շփումները, մեր վերլուծությունները ցույց են տալիս, որ իրենք վերարտադրվելու հնարավորություն չունեն։ Վարչական ռեսուրսը այո կիրառում են, բոլոր տիպի մեթոդներ են օգտագործում, ճղճի այդ թվում եւ այս դեպքը հենց այդ ճղճիմության դրսևորումն է, բայց մենք տեսնում ենք եւ նաեւ հետազոտությունները ցույց են տալիս, որ վաղարշապատցիները մերժում են Նիկոլ Փաշինյանին եւ իր դրածոներին։ Այնպես որ խոսքը այստեղ վաղարշապատցիներին է, ակտիվ մասնակցություն է պետք ցուցաբերել եւ վռնդել սրանց վաղարշապատից։ Եվ նաև սկսել են այսպես կոչված այս օրերին բարեգործությամբ զբաղվել, ինչը արդեն իսկ այս օրերին թույլատրելի չէ եւ նաև քրեական հանցակազմ է իր մեջ պարունակում։ Բացի դրանից հանկարծակի սկսում են մարդկանց տանիքները նաև վերանորոգել եւ այլը։ Տեսանք այդ թեմայով, բացի այդ նաև համայնքներում արձանագրում ենք կիսատ թողած վիճակներ, գործեր, երբ որ փորում են ինչ որտեղ, հետո գյուղացիներին տարածում են, որ պետք է մեզ ընտրեք, որպեսզի այդ գործը շարունակենք, կամ բերում են ինչ-որ տեղից քերած ասֆալտը լցնում են փողոցներում, ինչ-որ բլուրներ են կառուցում ու ցույց են տալիս, թե իբր շուտով գործ են անելու։ Սա բացահայտ ընտրակաշառք է, հենց այդ վարչական ռեսուրսի օգտագործման դրսևորումներից մեկն է։ Եվ այս ամեն ինչը մենք արձանագրում ենք, նաև դիմել ենք ընտրական հանձնաժողովին, որպեսզի ուժը կորցրած ճանաչի քաղաքացիական պայմանագրի գրանցումը, բոլոր հիմքերը կային դրա համար, սկսած բարեգործության անվան տակ ընտրակաշառքի բաժանում, վերջացրած այդ իրենց միակողմանի որոշումները, պաստառները, մարդկանց ահաբեկելը եւ այլն, պաշտոնյաների ներգրավվածությունը ընտրաշավի մեջ առանց արձակուրդ գնալու, մենք տեսնում ենք նախարար, մարզպես, այսպես գզիրի նման դռնեդուր են ընկել եւ օրենք են խախտում, հենց այդ մասին մենք խոսեցինք, իրանք այդ պահից սկսած ոնց որ իմ ունեցած տեղեկություններով նոր դիում գրեցին, որ արձակուրդ գնան, բայց դրանից առաջ արդեն իրենք դրսևորվել էին եւ դրա տեսանյութերը կա։ Հիմա ընտրական հանձնաժողովը ակնհայտը չնկատեց, ասես թե չենք կարող ասել, թե ինչ է, բայց այդ խախտումները, այդ ամեն ինչը տեսնելով հանդերձ, ամեն դեպքում մենք կոչ ենք անում վաղարշապատցիներին մասնակցել ընտրությանը։ Իրենք Գյումրիում էլ էին դա ուզում անեն, Երևանում էլ իդեպ պարտվեցին, ուղղակի այնտեղ քաղաքական կոռուպցիա տեղի ունեցավ անասնագողության էլեմենտներով, դրա համար էլ իրենք որպես փոքրամասնության իշխանություն դեռևս Երևանում կարողանում են իշխանությունը պահել։ Շատ մարդիկ ասում են միևնույնն է, տեսնում են քաղաքականություն, որ այսպես է, մեր դեմը խաղ չկա, ասում են ուր է հիմա օրինակ Գյումրու քաղաքապետը, մնացած ընդդիմադիր քաղաքապետերի հետ ինչ է կատարվել եւ այլն, այսինքն մարդկանց մոտ նաեւ որոշակի առումով հուսալքություն կա, մտածում են, որ միևնույնն է իրենց ձայնը վերջում նպատակին չի ծառայելու, որովհետեւ ժամանակավոր պաշտոնակատարի տեսքով հետո բերելու են ինչ որ ԿՊԱ-կանի։ Ես համաձայն չեմ դրա հետ եւ պետք չի հուսահատվել, հուսալքվել։ Ես կասեմ իսկ ուր է Սաակաշվիլին։ Եթե իրանք ասում են ուր են համայնքապետերը, ես կասեմ տեսեք թե որտեղ է հայտնվել Սաակաշվիլին։ Սա պայքարի ընթացք է, մենք այդ ընթացքի մեջ կաթիլ, այսպես ասած քարը ծակելով գնում ենք։ Այլընտրանքը չկա, նրանք ովքեր որ ասում են ընտրությունները ճիշտ չի, այլընտրանք չեն առաջարկում։ Մենք ընտրությունների մեջ ենք մտնում։ Պարզապես հուսալքություն է, մարդիկ մտածում են, որ իրենց քվեն չի ծառայելու նպատակին։ Մեր օրինակով ցույց ենք տալիս, որ մենք պայքարում ենք, այսինքն մեր օրինակը պետք է մարդկանց ցույց տա, որ քաղաքական ուժը իր վրա վերցնում է պատասխանատվություն եւ մտնում է ուղիղ կոնտակտի մեջ եւ իշխանությունների հետ եւ հասարակության հետ։ Հիմա սա պայքարի ընթացք է, մենք ամեն ինչ պետք է անենք, որ այդ պայքարի ընթացքը հաջողությամբ ավարտվի եւ ես համոզված եմ, որ հաջողությամբ ավարտվելու է ու Նիկոլ Փաշինյանը վախենալով Սաակաշվիլի ճակատագրից դիմում է այսպիսի քայլերի։ Այսինքն մեր դեմ խաղ չկան, չի կարող։ Չէ, Նիկոլ փոքրիկը, գիտեք ինչ, ինքը
ուզում է բռնապետություն ձևավորել, բայց այդ ռեսուրսը չունի, ընդհանրապես Հայաստանը չունի բռնապետության ռեսուրս, ինքը առավել եւս, որովհետեւ բռնապետությունները ունենում են ռեսուրսներ, ընդ որում հումքային տեսքով եւ գաղափարախոսություն։ Ինքը ոչ մեկը ունի, ոչ մյուսը ունի։ Ինքը ընդհանրապես սվինների վրա նստած մի հատ իշխանիկ է, որը, գիտեք, հայտնի է պատմությունից, որ սվիններով կարելի է իշխանության գալ, իշխանությունը մի պահ, ինչ-որ մի ժամանակով պահել, բայց սվինների վրա երկար նստել հնարավոր չի, մանավանդ ինքը լուրջ խնդիրներ է ունենալու այդ սվինների վրա նստելով։ Ես համոզված եմ դրանում։ Շնորհակալ